Բարև ձեզ, հարգելի ակնթիռներ, շարունակում ենք մեր միջազգային հարաբերություններ եւ միջազգային իրավունք հաղորդաշարը։ Յուրաքանչյուր մարտ ամսին մենք անդրադառնում ենք մի այնպիսի չարաղետ, բայց ճակատագրական փաստաթղթի, ինչպիսին է Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի ռուս-թուրքական բարեկամության եւ եղբայրության պայմանագիրը։ Ինչու ենք անդրադառնում այս փաստաթղթին, որովհետև սա ճակատագրական էր մեզ համար այն ժամանակ, որից էլ ածանցվեց Կարսի պայմանագիրը նույն տարվա 1921 թվականի հոկտեմբերի 13-ին եւ որը ըստ էության ամրագրեց երիտթուրքերի նվաճումները հարավային Կովկասում եւ այդ երիտթուրքերի նորացված մի տարբերակ Քեմալի տեսքով։ Նաեւ այդ հարաբերությունները որ հիմք դրվեցին 1921-ին, թեև վայրիվերումներ ունեցան, բայց այնուհանդերձ ըստ էության պահպանում են իրենց այդ հայրիս համար չարագույժ եւ խիստ բացական հետևանքներով լի իրավիճակը։ Ավելի մանրամասների մասին դուք կարող եք նայել նախորդ իմ եւ այլոց հաղորդումները Մոսկվայի պայմանագրի վերաբերյալ։ Այսօր ես պիտի խոսեմ Մոսկվայի պայմանագրին առնչվող, բայց անուղղակի առնչվող, բայց դրանցով պայմանավորված մի շարք հանգամանքների, ավելի ճիշտ երկու հանգամանքի, որի մասին քիչ է խոսվում եւ մեր պատմագրությունն էլ քիչ է գրել։ Իսկ այս պատմական հենքը շատ կարևոր է իմանալ, որովհետև ոչ միջազգային հարաբերությունները, ոչ իրավունքը միջազգային վակուումի մեջ չեն ձևավորվում։ Նրանք ածանցվում են հենց այդ իրողություններից, ստորագրված փաստաթղթերից, ավելի շատ իրավունքը եւ տեղի ունեցած նախադեպերից հարաբերությունները։ Ուստի ես պիտի անդրադառնամ այսպես կոչված Կովկասի հարավ-արևմտյան հանրապետությանը, որը գործոններից մեկն էր Մոսկվայի պայմանագրի, եւ մյուս հարցը դա 1920 թվականի օգոստոսի Մոսկվայի առաջին ռուս-թուրքական պայմանագրին, որովհետեւ թեև սովետահայ պատմագրությունը եւ իրավունքի մասնագետները ցույց են տալիս, այնպես են փորձում ներկայացնել, որ իբր Մոսկվայի պայմանագիրը հետևանք էր 1921 թվականի փետրվարին Հայաստանում սկսած ապստամբության, բայց դա կեղծիք է, որտեղ դուք կտեսնեք, որ արդեն 20 թվականի օգոստոս 24-26-ին ամեն ինչ որոշված էր, ստորագրված էր, մնացածը թատերական ներկայացում էր։ Բայց մի փոքր սկսենք խորքից, որովհետեւ հասկանալի լինի ինչ էր։ 1917 թվականի հոկտեմբերի 25-ին, հին տոմարով գիտեք, նորով նոյեմբերի 7-ին բոլշևիկները հեղաշրջում իրականացրեցին Ռուսաստանում եւ եկան իշխանության։ Ըստ որոշ աղբյուրների դա դրսից աջակցվող, ավելի շատ գերմանական փորձ էր Ռուսաստանին պատերազմից դուրս մղելու եւ այլն տարբեր տեսակետներ կա, այնուհանդերձ պետք է փաստ ընդունենք, որ դա տեղի ունեցավ 1917 թվականի հոկտեմբեր։ Բոլշևիկների այդ ծայրահեղ հայացքները հանգեցրին նրան, որ շատ արագ բանակը կազմալուծվեց, ռուսական բանակը կազմալուծվեց, հողի մասին դեկրետը, որ կար դեկրետ ազիմլե կոչեցյալը բերեց նրան, որ բանակի 80%-ը, որը գյուղացիներ էին, լքեց իր շարքերը, լքեց խրամատները եւ վերադարձավ գյուղը տեր կանգնելու իրեն հասանելիք հողին։ Եվ այսպիսով 1918 թվականին ռուսները, բոլշևիկները այլևս որևէ չունենալով ուժ դիմակայել գերմանա-թուրքական հարձակմանը, ստորագրեցին Բրեստ-Լիտովսկի առանձին կամ ինչպես սովետական պատմագրություններ գրում սեպարատ պայմանագիրը։ Դե բառեր էին օգտագործում ավելի այսպես օտարբարդ, որ ավելի խելոք լինի, միգուցե չհասկանան սեպարատն ինչ է։ Այսինքն ռուսները բոլշևիկները դավաճանեցին իրենց դաշնակիցներին, բրիտանացիներին եւ ֆրանսիացիներին եւ կնքեցին փաստաթուղթ, ինչպես Լենինն ասում, ճիշտ է, դա վատ է, պախաբնի բառներ օգտագործում, պախաբնի դոգոր, բայց ասում կարևորը մենք պահեցինք սովետական իշխանությունը, այսինքն իշխանությունը պահելու համար իրենք տվեցին ամեն ինչ։ Գիտեք, հսկայական քանակությամբ ռազմատուգանք, ոսկիներ, տոնաներով եւ հարյուրավոր տոնաներով եւ տարածքների զիջում։
այսպես կոչված Ուկրաինայի մեծ մասը, Բելարուսի մեծ մասը, իսկ հարավային Կովկասում հա դուք տեսնում եք այս կապույտ շրջագծի ներսում եղած տարածքը, որ 1878 թվականի Բերլինի պայմանագրով անցել էր Ռուսաստանին, դա Կարսի, Արդահանի եւ Բաթումի տարածքներն էին, որը վրա ձևավորվել էր Կարսի մարզը։ Եվ այս ամբողջը անցավ պարտված, ջախջախված, արդեն վերջնական կործանման շեմի կանգնած, կրկնում եմ, սա 18 թվականի մարտ ամիսներ այդ Օսմանյան կայսրությանը։ Սա ինչի եմ նշում, որովհետև ըստ էության այստեղից է, որ սկզբնավորվում է այն, ինչ որ հետագայում ձևակերպվեց որպես Մոսկվայի եւ Կարսի պայմանագիր։ Մարտին սա տեղի ունեցավ, բնականաբար գիտեք, թուրքական զորքերը օգտվելով առիթից անցան հարձակման, սեպտեմբերին հասան Բաքու, Բաքվի ջարդերը եւ այլն, մինչ այդ էլ 18 թվականի մայիսին հերոսամարտերը Հայաստանի եւ այլն։ Այնուհանդերձ սա չփրկեց Օսմանյան կայսրությանը եւ նրա դաշնակիցներին Գերմանիային, Ավստրո-Հունգարիային եւ Բուլղարիային եւ հերթով ընդունեցին իրենց պարտությունը 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Մուդրոսի զինադադարով Օսմանյան կայսրությունը ճանաչեց իր անվերապահ պարտությունը եւ հետո մյուսները գիտեք նոյեմբեր 11-ին Գերմանիան եւ նոյեմբեր 11-ի օրը առ այսօր նշվում է ընդհանրապես համաշխարհային պատերազմներում այսպես ասած զոհերի եւ հաղթանակի օրը Համաձայն Մուդրոսի զինադադարի 11-րդ եւ 15-րդ հոդվածների Օսմանյան կայսրությունը պիտի զորքերը դուրս բերեր հարավային Կովկասի տարածքից Այսինքն այն տարածքից, որ այդ ժամանակ դե յուրե պատկանում էր կամ պատկանել էր գոնեցարի ժամանակ ցարական Ռուսաստանին։ Բայց դե գիտեք ինչ կա, թուրքերը թուրք չէին լինի, եթե բավականին հեռատես քաղաքականություն չիրականացնեն եւ դյուրությամբ հանձնեին այն, ինչը գրավել էին զենքի ուժով։ Եվ հոկտեմբեր 30-ից ընդամենը 5 օր հետո, 5-6 օր հետո, նոյեմբեր 5-ին 1918 թվականում Կարսում գումարվեց այսպես կոչված Կարսի մարզի մահմեդականների համագումարը, որին մասնակցեցին այդ ժամանակ թուրքական 9-րդ բանակի հրամանատար Շևքի Փաշան եւ Կարսի սանջակի կառավարիչ նշանակված Հիլմի բեյը։ Սա շատ հիշեցնում է, չէ՞, ժամանակակից պատմությունը, երբ որ գրավված տարածքում զորքով ինչ որ մի տարածք գրավել են, օրինակ Ղրիմը եւ այդտեղ արվում է ռեֆերենդում, այսինքն կամ արտահայտություն ժողովրդի թե ում է դա բնականաբար, երբ որ նոյեմբեր 5-ին իրականացրեցին այս համագումարը, ձևավորեցին շորա կամ շուրա, դա սովետն է, այսինքն խորհուրդ, մուսուլմանական խորհուրդ ձևավորվեց, որն էլ չճանաչեց, հայտարարեց, որ չի ճանաչում Հայաստանի եւ Վրաստանի ինքնիշխանություն այդ տարածքների վրա եւ ընդհանրապես նրանց գոյությունը։ Հիշենք, որ 18-ի մայիսին արդեն Հայաստանն էլ, Վրաստանն էլ, Ադրբեջանն էլ հռչակել էին իրենց անկախությունը։ Նույն ամսավերջին նոյեմբեր 30-ից մինչև դեկտեմբեր 1-ը տեղի ունեցավ երկրորդ համագումարը, որի ընթացքում այս մուսուլմանական, որին մասնակցում էր 70 ներկայացուցիչ եւ Կարսի մարզից եւ շրջակա հարակից տարածքներից, մասնավորապես Բաթում, Օրդուբադ, Նախիջևան, Ախալցխա, Ախալքարան, Սուրմալու եւ այստեղ ձևավորվեց եւ մի այսպես կոչված կառավարություն եւ խորհրդարան ու ընդունվեց անկախության ակտ, որով հռչակվում էր Կարս կենտրոնով հարավ-արևմտյան դեմոկրատական հանրապետություն։ Ահա այսպես կոչված տարածքը հանրապետությունը տեսնում եք իբր ժողովրդավարական սկզբունքներով, իբր ինքնորոշման հիման վրա սա կատարվել է։ Այսինքն թուրքերը շատ լավ հասկանալով, օսմանցի թուրքերի մասին է խոսքը, որ այդ ժամանակ սա 18 թիվն է, մեծ այսպես ասած ազդեցություն ուներ ժողովրդների ինքնորոշման սկզբունքը,
եւ դա Վուդրո Վիլսոնի կողմից հռչակված էր եւ նաեւ բոլշևիկներն էին դրա մասին խոսում, մասնավորապես Լենինը, օգտագործեցին այդ գործիքը սեփական իմպերիալիստական նպատակներ իրականացնելու համար։ Այսինքն իրենք պարտված էին անգլո-ֆրանսիական զորքերի կողմից, ստորագրել էին զինադադարը, ընդունել էին պարտությունը եւ պարտավորվել էին զորքերը դուրս բերելու, բայց դուրս գալուց առաջ ստեղծեցին մի մարմին, որը այսպես իրենցն էր, ամբողջովին կառավարվում էր իրենց կողմից, ենթարկվում էր իրենց եւ այլն։ Այդ բանը։ Այդտեղ ձևավորվեց այսպես կոչված Կարսի հանրապետությունը, այստեղ սա նրանց ղեկավար կազմն է, ես կկարդամ նրանց ոմանց անունները, շատ հետաքրքիր է, որովհետև բավականին խելամիտ ձևով էին ձևավորվել, այսինքն տարբեր ազգությունների ներկայացուցիչներ էին ներգրավել, որպեսզի ցույց տան նրա ժողովրդավար բնույթը, իբր ժողովրդավար բնույթը։ Առաջին շարքում ձախից աջ նստածը Իբրահիմ Ջահանգիրովը, որը խորհրդարանի իսկ հետագայում կառավարության ղեկավարն էր, հետագայում նաև Կարս քաղաքի քաղաքապետը, դրա մասին մենք կխոսանք, Թավուդին Մամիևը, ներքին գործերի նախարար, Ստեփան Վաֆիադիսը, հույն եւ սոցիալական աջակցության նախարարը եւ նրա կողքը, այսինքն առաջի շարքում ամենաաչինը Սիմոն Ռաչինսկին, խորհրդարանի անդամ։ Երկրորդ շարքում Ազիզ Ջանգիրովը, արտարդատության նախարար, հետո անհայտը ով է, Աբդուլբեյզադե Մեհմեդ Բեյը, սա հենց Կարսի կառավարիչն էր այդ ժամանակ, եւ Պավլի Ջամուշևը կամ Ջամուսովը հույն էլի խորհրդարանի անդամ։ Տեսնում եք, ինչ այսպես քողով ժողովրդավարական պատված մի կառավարություններ հույնների, ռուսների մասնակցության, բայց հետաքրքիր է, որ որևէ հայ չէին գտել, որպիսի նրան էլ եւս ներգրավեին, թեև բնականաբար Կարսը արդեն ես կտեսնեք, որ ըստ էության հայկական հանրապետության, Հայաստանի հանրապետության մաս էր։ Ես կուզեմ մի քանի խոսք ասել այդ խորհրդարանի անդամի մասին, ղեկավարի մասին, որը հետագայում Այդին թուրքական ազգանունը վերցրեց 1934-ից հետո, գիտեք, Թուրքիայում ընդունվեց օրենք, որ պիտի ազգանուն ունենային, դե թուրքերը ազգանուն չունեին այդ ժամանակ, եւ այս Իբրահիմ Ջահանգիրովը դարձավ արդեն Իբրահիմ Այդին, որը մինչև 1928 թվականը 21-ից 28, այսինքն Մոսկվայի պայմանագրից հետո դարձավ Կարս քաղաքի քաղաքապետը։ Եվ այս Կարսի գերեզմանոցն է, որտեղ դուք տեսնում եք նրա գերեզմանը, աջ ներքևում կարմիր շրջանակի մեջ գրված է հենց հանրապետության անունը, Ջնուբի Ղարբի Կովկասական հարավ-արևմտյան Կովկասի հանրապետությունը, եւ ընդամենը տեսեք սա գոյություն ունեցել շատ կարճ ժամանակ կտեսնեք դեկտեմբեր 1-ից մինչև ապրիլի 10-ը, բայց դա իրենք հիշում են եւ որը մեկի կողմից չի ճանաչվել, անօրինական մի կառույց էր վարչական միավոր, կարմիրով ձախում անունն է Ջանգիրով կամ Այդին եւ ամենավերևը հետաքրիր նաեւ այս գրությունն է կապույտի մեջ, որ ասում է, որ Անատոլիայում հիմնադրված առաջին հանրապետության նախագահ 18 թվականի դեկտեմբերի մասին է խոսքը, որովհետև բնական է թուրքական հանրապետությունը 1923-ին է ձևավորվել։ Այս վիճակն էր, այսինքն 18 թվականի վերջը, կրկնում եմ, հոկտեմբեր 30-ին պարտություն, Մուդրոսի զինադադար, արդեն նոյեմբերին 2 համագումար եւ այս կեղծ հանրապետության ստեղծումը։ Գիտեք, հարավային Կովկասը այդ ժամանակ բրիտանական ազդեցության գոտի էր եւ հունվարի 7-ին Անդրկովկաս եկավ անգլիական կամ բրիտանական 27-րդ դիվիզիայի հրամանատար գեներալ-մայոր Ֆորեստիե Օքերը, որը Շևքի Փաշային, այսինքն թուրքական 9-րդ բանակի հրամանատարին հայտնեց, որ այլևս թուրքական իշխանություն չկա եւ ինքն է ստանձնում իշխանությունը Կարսի մարզում եւ որպես ռազմական կառավարիչ բրիտանացիները Կարսի մարզի նշանակեցին Քլիֆ Թեմփերլին, իսկ դա
խոսքը վերաբերում է ապրիլի սկիզբին, իսկ ավելի ուշ մենք կտեսնենք նաև Ստեփան Ղորղանյանին։ Այսինքն հունվարին գալով, բրիտանացիները գալով արդեն ապրիլի 10-ին լուծարեցին այսպես կոչված հարավ-արևմտյան Կովկասի այդ հանրապետությունը, նրա բոլոր կառավարության բոլոր անդամներին ձերբակալեցին, արտաքսեցին Մալտա, որտեղ 2 տարի մնացին, հետո աստիճանաբար ցավոք սրտի մաս առ մաս, գիտեք, այդ Մալթայի աքսորիալները բաց թողեցին, հիմնականում այն պատճառով, որ թուրքերը միայն խնդրանքներով հանդես չէին գալի, թուրքերը գիտեք հայտնի իրադարձություններ բրիտանացի գնդապետ Ռաուլինսոնին եւ 100-ից ավել բրիտանացի զինծառայողների եւ քաղաքացի անձանց, այդ թվում ընտանիքների կանանց եւ երեխաների փախցրեցին անօրինական կերպով, որտեղ իրենք բրիտանական պատերազմից հետո ասենք բրիտանական այլևս քաղաքացի չեն եւ սպառնացին, որ բոլորին կոչնչացնեն, եթե Մալթայի աքսորիալներին բաց չթողնեն։ Սա թուրքական նեն քաղաքականության, բայց արդյունավետ քաղաքականության մաս էր։ Հիմա ամեն դեպքում մենք ունենք արդեն ուրեմն 19 թվականի ապրիլի 10, երբ որ լուծարվեց այսպես կոչված այդ հանրապետությունը եւ ապրիլի 12-ին դրանից 2 օր հետո Ստեփան Ղորղանյանը կամ Կորգանովը նշանակվեց Կարսի մարզի քաղաքացիական նահանգապետ։ Քաղաքացիական նահանգապետ եւ ըստ էության, գիտեք, 19 ապրիլից մինչեւ 20 թվականի նոյեմբեր-դեկտեմբերը Կարսը Հայաստանի Հանրապետության մաս էր եւ ըստ էության դե յուրե այն հանձնվեց անօրինական կերպով ռուսների կողմից 21 թվականին։ Սա ուզում եմ սա վրա ուշադրություն դարձնեք։ Կարսի մարզը դարձավ Հայաստանի Հանրապետության մաս անգլիացիների շնորհիվ, նրանց աջակցությամբ, նրանց զորքերի, գեներալ Թոմսոնի գլխավորությամբ զորքերի անմիջական մասնակցությամբ այս պատերազմին կամ այսպես ասած այն ռազմակալելու կամ ազատագրելու գործողություններին, որի շնորհիվ հետո գիտեք, այդ հիշողությունների մեջ կա հայերին հանձնվեց, ինչպես նաև Նախիջևանը հայերին հանձնվեց բրիտանացիների կողմից։ Ես այստեղ կուզեի ձեր ուշադրությունը հրավիրեի մի փաստաթղթերի կարևոր ժողովածուի վրա, իմ ընկեր Վալոդյա Հարությունյանի կողմից հրապարակած մի շարք փաստաթղթերին, որոնցից մեկը Կարսի մարզը Հայաստանի Հանրապետության կազմում 19 ապրիլից մինչև 20 հոկտեմբեր եւ Կարսի նահանգապետ Ստեփան Ղորղանյանի հուշերը, սա մի ստվարածավալ աշխատություն է, ուղղակի սկզբնաղբյուր, որը շատ կարևոր է։ Ես ընդհանրապես խորհուրդ կտամ, որ երբ որ մարդիկ ինչ-որ բաներ են պատմում ձեզ, այդ թվում նաև ես, շատ մի հավատացեք, գնացեք, կարդացեք սկզբնաղբյուրների ինչա գրված, այդ ժամանակ եւ հավաստի եւ ցանկալի տարբեր ուղություններով։ Ես ինչ որ ասում եմ, հենց հիմնված է սկզբնաղբյուրների վրա։ Մեկ այս Ղորղանյանի հուշերն են կարևոր են, նույնը Վալոդյա Հարությունյանը ունի մի շարք գրքեր, որից երկուսի մասին էլի կուզեի անդրադառնալ ձեզ, մեկը Կարսի մարզը Հայաստանի առաջին հանրապետության կազմում, էլի փաստաթղթերի ժողովածու եւ բանը, եւ այդ հակաբոլշևիկյան գործունեությունը, իսկ մյուսը մարտական գործողությունները Կարս Ալեքսանդրապոլ ուղությամբ հայկական բանակի սպայի հուշերում, որը ենթադրում ենք ով է, բայց քանի որ վստահ չի, դրա մասին չենք խոսում։ Ուրեմն ամփոփելով ինչ ունենք, թուրքերը պարտավորված լինելով դուրս գալու, թուրքերը դուրս բերելու Կարսու մարզից, այնուհանդերձ իրենք ստեղծեցին մի կեղծ մարմին ժողովրդավարության քողի տակ, որը գոյատևեց։ Եվ սրա հիման վրա էլ որ ոնց ասած բոլշևիկները իբր ժողովրդի ինքնորոշման հիման վրա, բայց իհարկե սեփական մարմաջով համաշխարհային հեղափոխությունը տարածելու իսլամական աշխարհի միջոցով հայկական դե յուրե եւ պատմական տարածքները հանձնեցին թուրք բոլշևիկներին։ Սա ապրիլ ամիսն էր, արդեն ասեցի ապրիլ 12-ին, ինչ ունենք սա եւ ապրիլ 20-ին հայկական զորքերը մտան 19 թվականի ապրիլ հայկական Կարս եւ եղավ հայկական։ Սրան ինչ հաջորդեց։ Մայիսի 19-ին
ըստ էության Քեմալը ապիճավ Սամսուն քաղաքում, այսինքն իրենք հասկացան այլևս, որ բրիտանացիներին խաբել չի լինի եւ պիտի ինչ-որ մի բան անեն։ Հետո մայիս 27-28-ին Սիմեոն Բուդյոնին Սևծովի ափին հարավային ափին Հավսա քաղաքում հանդիպեց Քեմալ Աթաթուրքի հետ, սա ուզում եմ մեկ անգամ եւս շեշտել, սա մասին խոսել ենք, որ նախաձեռնությունը քեմալականների հետ հարաբերություններ զարգացնելու եղել է բոլշևիկներինը, որտեղ ընդհանրապես միշտ հղում է կատարում 20 թվականի ապրիլի մի նամակին, որ իբր առաջինը գրել է Քեմալը։ Այո, այդ նամակը կա, բայց դրանից առաջ Սիմոն Բուդյոնին այցելել է, հանդիպել է, քննարկել է, առաջարկել է աջակցություն, ուրիշ բան, քանի որ դեռ այդ ժամանակ, այսպես ասած 19-ին չկար ձևավորված նոր ձևավորող քեմալական շարժում եւ նաեւ իրենք վստահ չէին, որ բոլշևիկները կարող է ուժեղանան եւ հաղթեն, նրանց այդ առաջարկների նկատմամբ մի փոքր վերաբերմունքը սառն էր։ Այնուհանդերձ, ոնց ասած, հարաբերությունները ձևավորվեցին եւ ձևավորվեցին հայկականության եւ հակահունականության գետնի վրա, իբր այս երկու երկրները այս բոլշևիկների իմպերիալիստական երկրներ էին։ Հետո, գիտեք, հունիսին Ամասիայում տեղի ունեցավ մի այսպեսի փաստաթղթի շրջաբերականի հրապարակում Քեմալի կողմից, որ Քեմալը կոչերանում սկսել պայքարը, հետո տեղի ունեցավ Էրզրումի, դրան հաջորդեց Սվազի կոնգրեսները, հուլիսին, սեպտեմբերին, չեմ ուզում sense մանրամասների մեջ մտնեմ, որովհետև մենք կգանք ավելի այն ինչի մասին մենք պիտի խոսենք Մոսկվայի առաջի կոնֆերանս, բայց ուզում եմ ասեմ, որ երբ որ հասկացան թուրքերը, որ այլևս բրիտանացիներից հնարավոր չէ լեզու գտնել, բնականաբար թեքվեցին ռուսների կողմը։ Հետո մենք կտեսնենք, որ պարբերաբար այդ անցումները տեղի է ունեցել բանը։ Եվ արդեն 20 թվականի հունվարին, գիտեք, ընդունվեց այսպես կոչված ազգային ուխտը քեմալականների կողմից։ Եվ ահա 20 թվականի ապրիլի 26-ին Քեմալը նամակ գրեց Վլադիմիր Ուլյանովին իբր հարաբերություններ զարգացնելու եւ հստակ գրեց նպատակը որն է պարտության մատնել Հայաստան։ Հիշեցնեմ ձեզ, որ արդեն այդ ժամանակ մեծածավալ օգնություն էր բոլշևիկները ուղարկում Ռուսաստանից Թուրքիա, Ռուսաստանը ինքը ծայրահեղ աղքատության մեջ էր, բայց տոնաներով ոսկի եւ զինամթերք, հիմնականում Տուապսե եւ Նավարասիս նավահանգիստներից, բայց քանի որ դա բավարար չէր, պետք էր ցամաքային կապ ստեղծել եւ դրա համար արդեն ապրիլ 28-ին, գիտեք, նույն քեմալականների, այսինքն Օսմանյան բանակի հետ մնացորդած սպաների աջակցությամբ բոլշևիկները հաստատեցին սեփական իշխանությունը Ադրբեջանում, Բաքվում։ Այստեղ պետք է հստակ հասկանալ, որ երիտթուրքերի եւ քեմալականների միջև որևէ էական տարբերություն չկար, անգամ չկար այդ ծագումնաբանական, որովհետեւ քեմալականների ճշող մեծամասնությունը դրանք նախկին երիտթուրքեր էին, ներառյալ Քեմալ Աթաթուրքը։ Քեմալ Աթաթուրքը ոչ միայն երիտթուրքական կուսակցության անդամ է եղել, այլ եղել է Թաշկիլատ Մախսուսա, այսինքն հատուկ կազմակերպության, այն որ նացիստների պարագային կարանք համեմատենք, չգիտեմ, SS-ի հետ եւ այլն, դրա անդամ է եղել։ Պարզապես ի տարբերություն շատերի, այն Վերնախավի, որոնց անունները հնչում էր որպես հանցագործ, եւ հիշեցնեմ ձեզ, որ դեռևս 15 թվականի մայիսին Եռյակը, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Ռուսաստանը գրել էին, որ դուք անձնապես եք պատասխան տալու հայկական ջարդերի համար, բնականաբար թուրքերը առաջ պղեցին ճակերտավոր ավելի մաքուր քաղաքական գործիչի, որը անմիջական ներգրավված չէր, բայց էլի նույն երիտթուրքեր եւ այլն։ Եվ այս պատվիրակությունը, հետո հաջորդեց Խալիլ Փաշայի պատվիրակությունը Մոսկվա եւ սկսեցին բանակցությունները։ Մայիսի 15-ին Պոլիտբյուրոն քննարկեց Թուրքիայի հետ հարաբերությունների հարցը եւ Գեորգի Չիչերինին առաջարկեց, այո, պետք է աջակցել եւ այս Չիչերինի մասին էլ հեքիաթներ են պատմում իբր պրոհայկականը, ոչ մի պրոհայկական էլ չի եղել։ Հենց այս երկուսի մեջ ինքը առաջարկում է թույլ տալ
քեմալականներին կամ թուրքերու գրավելու Շարուրը, Նախիջևանը եւ այլն, որը տեղի ունեցավ եւ կոտորած ըստ էության Հայաստանի Հանրապետությունը 20 թվականի ամառվանից սկսած, անգամ մայիսից սկսած, հիշեք, առաջի փորձը բոլշևիկյան, այսպես ասած, հեղաշրջման բանը, դա մայիսյան ապստամբություններ բանը, որը ըստ էության հակապետական խռովություն էր, ըստ էության մայիսից ներքաշված էր տարբեր բախումների մեջ, որը վերջացավ շատ աղետալի կերպով, արդեն գիտեք, նոյեմբեր, դեկտեմբերին։ Եվ ահա այստեղ այս բանակցությունները, որ ընթանում են, ես ուզում եմ հենց անդրադառնալ, որ այս բոլոր շփումները բերեց նրան, հատկապես երբ որ մայիսի 11-ին առանձին որոշում եղավ, ես հիշեցնեմ ձեզ նաև մայիսի 11-ին այդ օրը Սևրում առաջի նախօրինակը դրաֆթը տրվեց Սևրի պայմանագրի, հետևաբար թուրքերը այլևս որը տարբերակ չունեին, բացի զարգացնելու հարաբերությունները բոլշևիկների հետ, եւ երկու այս ծայրահեղ ուժերը ունենալով ընդհանրություն միասին դուրս եկան մեր դեմ։ Հուլիսի 14-ին, 24-ին Բեկիր Սամին եւ նրա տեղակալ Յուսուֆ Քեմալը հանդիպեցին չեչերնի հետ եւ քանի որ գող չէին իրենց այնտեղ գող չէին համաձայնության չկա մի հարցի շուրջ, փողի շուրջ, ոսկու շուրջ, որտեղ մինչև վերջերս ասվում էր, որ իբր քեմալականներին ռուսները տվել են 200 կիլո եւ այլն, ինչ 200 կիլո։ Հիմա փաստաթղթեր հրապարակվեցին միայն մի փոխանցումով 7.5 տոննա ոսկի եւ հենց այդ 7.5 տոննա ոսկին ասավ սեպտեմբերի սկզբին, որի հետևանքով էլ 20 թվականի սեպտեմբերի արդեն վերջից 23-ից հարձակման անցան։ Հիշեցնում ա, չէ՞, 20-ի օրերը այդ զենքի եւ փողի մատակարարումը թուրքերին։ Եվ օգոստոսի 14-ին անձամբ Վլադիմիր Լենինի հետ հանդիպում ունեցավ այս պատվիրակությունը։ Եվ ասեմ, այդ օրերն էր գտնվում նաև Էնվերը այնտեղ։ Պահպանված է, ես ունեմ այդ փաստաթուղթը, Էնվեր Փաշայի Ալի մականունով գրությունը գերմաներեն գրված իր պատերազմի շրջանի խորհրդական ֆոն Սակտին, որ ասում է մենք հանդիպեցինք Լենինի հետ եւ այլն եւ այլն։ Լենինի հետ էտել է։ Դրա մասին չեն գրում, որ քեմալականները երիտ թուրքերն են եւ միասնաբար էին աշխատում։ Ես նաեւ խորհուրդ կտամ կարդալու իմ մի հոդվածը, որը կոչվում է կանաչ կիսալուսնի եւ կարմիր աստղի տակ, դա բոլշևիկների եւ երիտ թուրքերի հարաբերությունների մասին է, կամ հենց այդ նույն անով ես հաղորդում ունեմ այստեղ Նոյան Տապանի այս հաղորդաշարում, դա լսեք, դա բոլշևիկների եւ երիտ թուրքերի հարաբերության մասին է եւ ըստ էության բավականին երկար ժամանակ դեռևս բոլշևիկները ընտրություն չէին կատարել, ում պիտի վերջնականապես աջակցեն Էնվերին, թե Քեմալին եւ միայն բավականին ուշ իրենք վերջնական ընտրությունը կատարեցին 1921-ին սեպտեմբերին հօգուտ Քեմալի։ Այնուհանդերձ արդեն մենք տեսնում դեռ 20 թվականին սերտ համագործակցության մեջ են եւ 20 թվականի օգոստոսի 24-ին ստորագրվեց նախօրինակը, այսինքն պարաֆիկացվեց, նախաստորագրվեց այն փաստաթուղթը, որ հետագայում Մոսկվայի պայմանագիր անունը ստացավ, այնպես որ երբ որ ասում են, էլի կեղծ պատմագրությունը, որ գիտեք փետրվարյան ապստամբությունը 1921-ի մասին է խոսքը, փետրվար 18-ից ապրիլ 1-ը խանգարեց, դրա այդ իսկ պատճառով հայերին թույլ չտվեցին մասնակցելու բանակցությունների հայեր այդ կորուստները սուտ է։ Արդեն օգոստոս ամսին ամեն ինչ որոշված էր։ Այսինքն Մոսկվայի առաջի կոնֆերանսի ժամանակ որոշված էր։ Առաջ 20-30-ական թվականներին, երբ որ մենք նայում ենք պատմագրությունը, այնտեղ Մոսկվայի 21 թվականի հանդիպումները կոչվում էր Վտարայա կոնֆերենցը։ Հետո այդ Վտարայան անեցին, որովհետև հարցեր առաջանում բա առաջինն ուր է։ Պետք էր կեղծել եւ կեղծեցին։ Այնպես որ այդ փաստաթղթի ստորագրումը ոչ թե հայերի վարկով էր պայմանավորված, այլ
թուրքերի եւ ռուսների ընդհանուր շահերով։ Եվ սա պիտի խրատ լինի մեզ բոլորիս, որ լավ հասկանանք, որ ոչ Թուրքիայի, ոչ Ռուսաստանի քաղաքականությունը մեր նկատմամբ չի ածանցվում մեր քաղաքականությամբ իրենց նկատմամբ։ Դրանք հեքիաթներ են, իբր հայերը, չգիտեմ, դիմավորեցին, չդիմավորեցին, դեմ խոսացին, կողմ խոսացին, դրա համար հայերի նման ռուսներին նվիրված, ծայրահեղորեն աննացորդ նվիրված որևէ ազգ չի եղել եւ ռուսներից այդքան դավաճանված եւ տուժած չի եղել։ Այ հենց մեկը այս դավաճանության մասին է, խոսքը այն է, որ բրիտանացիների աջակցությամբ Կարսը դարձավ Հայաստանի Հանրապետության մաս 19 թվականի ապրիլի 20-ից, իսկ ռուսների գործունեության հետևանքով եւ աջակցությամբ հենց նույն քեմալականներին արդեն 20 թվականի հոկտեմբեր-նոյեմբերից դե ֆակտո իսկ 21 թվականի մարտի 16-ից նու իրականության մեջ այնտեղ 18-ին ստորագրած էտել են կեղծի ամսաթիվը այդ օրվանից նաև դե յուրե թեև կեղծիկ բայց նորեն դե յուրե փաստաթղթի հիման վրա դարձավ Թուրքիայի մաս։ Առայժմ այսքանը, հաջողություն, միշտ նոր հանդիպում։